4 տեղանոց ստեղ եղավ, սենց ա լինելու էլի, 4 տեղանոց ստեղ եղավ, լարերն էլ բերեցինք, հասցրեցինք, հետո այս ինձ ամբողջը գալիս է մի հատ գիդրանց տեղ ենք ունենալու, այս գլխավոր գծերի տեղը, որ բաց լինի, հասկանաք էլի, լարերը սաղ փռած, այս մի այգու բոլոր լարերը գնում է մի տեղ, երկու հատի տեղ ստեղ ունենք, էլի լարերը միացած, մնում է միացումները տանք, ֆիքսենք իհարկե նոր էլի, ու այսենց բոլորը դուրս է գալու, այսենց։ Ստեղով այս անցումով անցնելու է, որ բիտոնի մեջ չմնա լարերը, ահա, 3 տեղանոց ունենալու ենք ստեղ, էլի իրան լարերը փռած, միացումները սաղ արած, բաժանարարները միացրած, ստեղ էլ մի հատ գիդրանտ, այսենց լարերը անցնելու է, բոլորը այս մասով գալու է, ստեղով անցնում գալիս է մեր այս թունելով, գլխավոր գիծը մեր այստեղով է, բայց անցնում լարերը պատերի տակով, ստեղ մի հատ էլ գիդրանտ ունենք, դրա համար ենք սենց բերել, թունելով անցնում ենք, գալիս ստեղ, ստեղ երկու մասի բաժանում, մի հատը հանում ստեղ էլի գիդրանտ, բերում ես պատով անցկացնում, զակլուշկանում, որ ստեղ էլ գետ ունենանք, երկու կլապանի լարն էլ հետն ենք բերում, որ զապաս ունենանք, ստեղից էլ 4 հատը գալիս է, ստեղ էլի մի հատ էլ գիդրանտ ստեղ, 4 հատը գալիս է, էլի պատերի տակով, ցնցուկների տակով, էս մի լուկն էլ էս մասում է, որտեղ տանտերը հարմար գտավ տեղադրել է, ահա, 4-ն էլ այստեղ է լինելու, այսենց, էս էլ գլխավոր գործը վերջացրեցինք դաշտի, մնաց արդեն միացումները տանք, էս էլ սենց։